Խաղաղության պայմանագրի վերաբերյալ ցանկացած որոշում եւ առաջարկություն պետք է նախ հաստատվի խորհրդարանում։ Այսպիսի հայտարարությունը այսօր արել Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը, անդրադառնալով մոտ ապագայում խաղաղության համաձայնագրի ստորագրման հավանականության մասին Միացյալ Նահանգների պետքարտուղարի հայտարարությանը։ ԿՊԱ-ականները այսօր վաճառապազրույցի ժամին պատասխանել են հարցին, արևմուտքի թե Ռուսաստանի հովանուտակ են ընդանում Հայաստան-Ադրբեջան բանակցությունները։ Գլխավոր դերակատար չկա, վստահեցրել է Արուսյան Ջուհակյանը։ Միջնորդը ստայության չկա։ Մենք ասացինք, որ ստայության գործընթացը երկկողմ է, այսինքն ներկայացվում են առաջարկները մի կողմից, մյուս կողմը արձագանքում է եւ հակառակը։ Մյուս կողմն է առաջարկները ներկայացնում, արձագանքում է մյուս կողմը։ Այսինքն գործընթացը երկկողմ է, առանց միջնորդների է, բայց կրկին միջազգային գործընկերները ներգրաված են այնքանով, որ իրենց բոլոր առաջարկները առնվազն մեր կողմից կոմունիկացվում են Ադրբեջանի կողմից, բնականաբար չեմ կարող ասել։ Արդյոք այս իրավիճակում Ադրբեջանի գործողությունները խոսում են նրա մասին, որ իրենք կարող են խաղաղ համակեցությամբ ապրել Հայաստանի Հանրապետության հետ։ Մի կողմից պարտադրանք, մի կողմից ճնշումներ, մի կողմից նաև հռետորաբանություն և նաև պատերազմով վախեցնելու գործողություններ, իսկ մյուս կողմից պատրաստակամություն գնալ խաղաղության և նաև ներկայացնել ժողովրդին, որ եթե մենք չգնանք խաղաղության, ապա անպայման պատերազմ կլինի, չնայած նրան, որ